Շնորհակալություն, դուք երբ որ նշեցիք ձեր շրջանավարտների 94%-ը ապահովել է աշխատանքով, սա պետք է խոստովանել, որ իրոք բացառիկ ցուցանիշ է ցանկացած ուսումնական հաստատության շրջանավարտների համար։ Հետաքրքիր է, դուք կարող եք մասնավորեցնել կոնկրետ ինչ մասնագիտություններով են նրանք աշխատում և նույնիսկ որտեղ ինչ կառույցներում, որովհետև պետք է նաև դասակարգել աշխատանք, որովհետև կարող իրոք աշխատանք ունեն, գործազուրկ չեն, բայց չգիտեմ, ոչ ցանկալի կամ շատերի համար ստիպողաբար ինչ-որ աշխատանք, այսինքն արդյոք սա նաև ֆինանսական իմաստով գոյացնող աշխատանք է շրջանավարտների համար։ Ուրեմն արդեն նշեցինք, որ մենք ունենք երկու բաժիններ, պատրաստում ենք չիփ դիզայներներ, միկրոսխեմաների ձևավորողներ, նախագծողներ, էլեկտրոնային ճարտարագիտություն բաժնում և վեբ տեխնոլոգիաներ բաժինը, որ համեմատաբար ավելի ուշ է հիմնվել, 2006 թվականին է հիմնվել, Պատրիկ Սարգսյանի աջակցությամբ նա աշխատում է ԱՄՆ-ում և այդ պատճառով հիմա դեռ վեբի բնագավառի ընկերություններ Գյումրիում ցավոք դեռ չկան։ Ունենք էլեկտրոնային ճարտարագիտության ոլորտի ընկերություններ, Instigate-ը առաջինն էր, որ առաջի շրջանավարտների շնորհիվ իր մասնաճյուղը բացեց Գյումրիում, ապա Շիրակ տեխնոլոգիաներ ՍՊ-ն, որ նաև մեր կենտրոնի հիմնադիրն է, ու նաև մեր կենտրոնին շատ այժան և որակյալ ինտերնետով է ապահովում և նաև պոտենցիալ աշխատատեղ է մեր շրջանավարտների համար։ Եվ հաջորդը Pool ընկերությունը, որ ընդլայնվելու պոտենցիալ ունի և նորից միկրոսխեմաների ձևավորումը որման ոլորտի ընկերություն է։ Իսկ ինչպես տեսնում ենք, կենտրոնի առաքելություններից մեկը նույնպես մասամբ իրականացված է, զարգացնել տնտեսությունը ուղղորդելով ծրագրավորման կամպանիաներին Գյումրի։ Արդեն 3-ը կան, իմջալյոց 4-ն էլ բացվել է Սայմոթեկը, որտեղ իրականացվում է կառավարության առընթեր գրանտային ծրագիր ՏՏ ոլորտում, նորից մեր շրջանավարտներն են իրականացնում այդ ծրագիրը։ Կարծեմ այդ տոկոսային չափը, որ նշեցինք, իրենք հենց այդ մասնագիտությամբ են աշխատում, այսինքն հենց ծրագրավորողի մասնագիտությամբ։ Պետք է ենթադրել դրանք բոլոր բարձր վարձատրվող աշխատանքներ։ Ինչպես գիտենք, հիմա բոլոր շուկաներում, ոչ միայն երևի Էդգարն էլ դա կհաստատի, հայաստանյան շուկայում ծրագրավորողները ամենաբարձր վարձատրվող աշխատողներն են։ Իրականում հենց այդպես էլ կա, ու այստեղ պետք է շեշտը նաև դնել նրա վրա, որ գիտելիքները, որոնք տրվում են, շատ մրցունակ են ու կարող են ապահովել շատ ավելի բարձր աշխատավարձ։ Այսինքն, եթե այս պահին, որից է աշխատավարձով իրենք ընդունվել են, որից հետո աշխատանքի, դա կարող ուղղակի ստարտային լինի, որը միգուցե շատ այլ տեղերի բարձր աշխատավարձից ավելի բարձր է։ Բայց էլի եմ կրկնում, որ ամենակարևորը տվյալ դեպքում այն է, որ ուսանողները իրենք կարող են սկսել իրենց գործը, կարող են իրենք դառնալ ամբողջ աշխարհի համար որպես շուկա այստեղ աշխատուժ, աշխատել և ստանալ շատ բարձր աշխատավարձ։ Ես ինքս հետաքրված եմ GITC-ի միջոցով այստեղ մի քանի աշխատողների հետ, այսինքն մի քանիսին աշխատանքի ընդունել և փորձել իրենց հետ կոնկրետ իրենց համար նախատեսված պրոյեկտներ իրականացնել։ Երևանում կարծում եմ, որ շատ բարձր կարծիքի են GITC-ի մասին և շատ կամպանիաներ իրենք էլ հետաքրված են գալու։ Ուղղակի պետք է ուսանողները իրենք և ովքեր որ հիմա արդեն հետաքրված են հստակ հասկանան, թե ինչպես կարող են իրենք աջակցել և Գյումրիի տեխնոքաղաքի, որը միգուցե հիմա դեռ շատերի մոտ անհասանելի հույսա, բայց կարծում եմ, որ շուտով ինքը իրականություն կդառնա հենց շնորհիվ գյումրեցիների, որովհետև մնում է միայն սովորել ու դառնալ մրցունակ շուկա, GITC-ին կարծում տալիս է հնարավորությունը։ Դուք ճիշտ նկատեցիք, շատերի համար իրոք սա անհասանելի գաղափար է, բայց ես արդից օգտվեմ, ձեզ եթե հասանելի է ինչքանով դուք ռեալ եք այդ ամեն ինչ պատկերացնում, ներգուցե նաև այս կենտրոնի դերը այդ տեխնոպարկի հետ կապված հետագա ծրագրերում, փորձեք այնքան մաչելի ներկայացնել, որ մեր աուդիտորիան գոնե մի քանիսը ավելանան, ովքեր կհասկանան ինչի մասն է խոսքը, երբ մենք անվերջ խոսում ենք այդ տեխնոպարկի մասին։ Իրականում Գյումրիում գյումրեցիների մոտ ես տեսնում եմ այն մոտեցումը, որը հիմնականում գերիշխում է Եվրոպայում ու Ամերիկայում։ Այսինքն մարդիկ չեն ասում, որ տվեք մեզ օգնություն, տվեք մեզ հնարավորություն, մենք ինքներս ստեղծենք։ Այսինքն այդ հնարավորությունը հիմա տրվում է։ Կա իդեան,
կա արդեն իմիջ ստեղծված տեխնոքաղաքի եւ տեխնոպարկի մասին։ Այսինքն հիմա մենք պետք է արդեն կարողանանք ստեղծել այն միջավայրը, որտեղ մենք կապացուցենք, որ մենք արժանենք այդ տեխնոքաղաքին, մենք բավարար չափով ունենք գիտելիքներ եւ մեր այդ աշխատանքային բազայի վրա կարող է տեխնոքաղաքը գոյանա։ Այսինքն կառավարությունը այս պահին, ինչքան որ ես ծանոթ եմ ու մասնակցել եմ քննարկումներին, շատ լուրջ տրամադրված է քաղաքի տեխնոքաղաքի ստեղծմամբ։ Այստեղ արդեն կոնկրետ մեր քաղաքացիների մոտեցումն է, որ պետք է մենք իրոք հասկանանք, որ պետք է աշխատել շատ-շատ, 12 ժամ, 16 ժամ սովորել, ստանալ այդ գիտելիքը, ասել, որ մենք արդեն պատրաստ ենք։ Այսինքն հիմա թիկունքի հարցն է, ստեղծվել է ճակատը, պետք է թիկունքը